ձեր նախընտրական ծրագրում նշել էիք, որ սևով սպիտակի վրա, որ պետք է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը փոխվի։ Ես ուզում եմ հասկանալ, արդյոք դուք նախատեսում եք սահմանադրության խախտում, որով պետությունը իրավունք չունի միջամտելու եկեղեցական գործերին, ինչ գործիքակազմ եք նախատեսում այդ խախտումը անելու եւ ըստ այդմ ձեր դիրքորոշումը այդ հարցի կապակցությամբ շնորհակալ։ Ինչ վերաբերում է Կտրիչ Ներսիսյանին, խնդրում եմ այստեղ քաղաքական ակցիաներ։ Տիկին Ջուլակյան, ներողություն, Տիկին Ջուլակյան։ Ես քաղաքական գործիչ եմ, բոլորս այստեղ քաղաքական գործունեություն ենք իրականացնում եւ յուրաքանչյուրս ունի քաղաքական դիրքորոշում այս կամ այն հարցի վերաբերյալ։ Հարգելի գործընկեր, պարոն Հարությունյան, հարգելի գործընկերներ, պարոն Հարությունյան, խնդրում եմ հարգելի գործընկերներ, դադարեցրեք այս քննարկումը, Տիկին Ջուլակյան, շարունակեք։ Շնորհակալ եմ։ Պարոն Հարությունյան, հարգելի գործընկերներ, պահպանել լռություն, պարոն Հարությունյան, հասկանալի է, խնդրում եմ թույլ տանք Տիկին Ջուլակյանը շարունակի, համեցեք։ Շնորհակալություն։ Դա իմ քաղաքական դիրքորոշումն է, որը ակնհայտ է, որ հակադիր է ձեր քաղաքական գործունեությանը, ձեր քաղաքական դիրքորոշմանը, կներեք, չգիտեմ ինչ եմ անդադեսկում, ներողություն Տիկին Հովսեփյան, հակադիր է ձեր քաղաքական դիրքորոշմանը եւ քանի որ դուք ձեր քաղաքական դիրքորոշումը նաեւ ներկայացնում եք, արտահայտում եք, չլսելով պատասխանը, ուրեմն ես պարզապես կդադարեցնեմ պատասխանը, շնորհակալություն։ Տիկին Ջուլակյան, օրինակ, ես ձեզ չեմ դիմում Տիկին Պողոսյան, որովհետև դուք Տիկին Ջուլակյան եք ձեր անձնագրով եւ առհասարակ տարակուսելի կլինի պետաիրավական հանձնաժողովի նախագահի թեկնածուն չհարգի փաստաթուղթը անձնագիրը, որով որ Գարեգին II է գրված, այսինքն հենվելով փաստաթղթի վրա նաեւ այդպես է։ Սա քաղաքական ճաշակ չէ, սա փաստաթղթի արձանագրում է եւ դրա մասին բարձրաձայնում եւ նաեւ մյուս կողմից բոլոր այլ քաղաքացիների, հայ առաքելական եկեղեցու հետևորդների կրոնական զգացումների ոտնահարում։